ATV ուղի եթերում շարունակվում է անձրևային, բայց ուրախ առաջին ծրագիրը, սիրելի հեռուստատի տողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են և ներկայացնում ենք նրանց։ Մելանխոլիկ և երաժշտական առաջին ծրագիրը այս պահին մեր տաղավարում են Չայկովսկի կամերային նվագախմբի երաժիշտներ, ջութակահարներ Ինգա Հովանիսյանն ու Իոսիֆ Նովիկովը, բարի լույս, բարի առավոտ, դոբրե ուտրո։ Շատ հաճելի է, որ առավոտ անձրևային տխուր եղանակին հիմա խոսելու ենք լավ թեմայով, երաժշտությունից ենք խոսելու։ Նախ մեզ հետաքրքիր է, թե որքան ժամանակ է, որ կա Չայկովսկի նվագախումբը, երբ է հիմնադրվել, ով է հիմնադրել, խնդրեմ։ Այո, մեր Չայկովսկու կամերային նվագախումբը հիմնադրվել է 2019 թվականի վերջին հատվածում և մինչ այսօրս բուռն գործունեություն է ծավալում։ Այս տարիների ընթացքում ունեցել ենք բազում հաջողություններ և ամեն տարվա ընթացքում կարողացել ենք ստեղծագործությունների դիապազոնը ավելի մեծացնել, ինչպես նաև բարդացնել, քանի որ ամբողջ պետության տարածքում տարիքային սեգմենտի հարցով ամենաերիտասարդ նվագախումբն է, որը կազմված է պետության լավագույն երաժիշտներից, 13-ից 17 տարեկան հասակի են։ Տվյալ տարիների ընթացքում բազում համերգներ ենք ունեցել ինչպես Հայաստանի տարածքում, Առնո Բաբաջանյան համերգասրահում, նաև մարզերում, Գյումրիում, հյուրախաղեր ենք ունեցել Հայաստանի սահմաններից դուրս, Ֆրանսիայում, 12 օր ժամանակահատվածում, որի համար շատ շնորհակալ ենք մեր Չայկովսկու տնօրեն Մարտուն Կոստանդյանին, ինչպես նաև Լևոն Չատիկյանին, քանի որ նա է այնտեղից ամեն ինչ կառավարել։ Այս անգամ հանդես կունենանք նույնպես Առնո Բաբաջանյան համերգասրահում, արդեն բարդ ծրագրով Չայկովսկու սերենադը կամերային նվագախմբի համար, ինչպես նաև ունենք սոլիստներ, բացի այդ 2023 թվականի երկրորդ կեսին ծրագրած ունենք որոշ հյուրախաղեր էլի երկրից դուրս, սակայն փակած գծերը չեմ ցանկանա դեռ բացել։ Դեռ հստակեցված չի, հա։ Այո։ Խոսենք նաև դիրիժորից, ով եւս շատ կարևոր։ Հիմնադրել է Դավիթ Մարուխյանը, նրա մեծ ջանքերի եւ աշխատանքի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք այսքան բարձունքների հասնել։ Ամեն ինչ անում է մեր օրկեստրի համար։ Շատ լավ, մեր հեռուստադիտողներին տեղեկացնենք, որ ապրիլի 19-ին ժամը 19-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում տեղի կունենա Չայկովսկի կամերային նվագախմբի համերգը, ինչպես արդեն հասկացանք, դիրիժոր Դավիթ Մարուխյան, հետաքրքիր համերգ է սպասում, հիմա նաև կցանկանամ մանրամասներ ներկայացնենք ծրագրից, թե ինչ է այնտեղ հնչելու այդ օրը, հանդիսատեսը ինչ սպասի, եւ կարծում եմ այս հարցին Իոսիֆը կպատասխանի, որպեսզի շատ նուրբ չնստի։ Չայկովսկի սիրինադը, մենք պետք է Չայկովսկու սերենադը նվագանք։ Какая программа будет? 19 апреля. 19 апреля мы играем серенаду Чайковского для струнного оркестра, двойной концерт Баха для двух скрипок и оркестра, двойной концерт Вивальди. Еще мы играем Марчелло, концерт для гобоя с оркестром, вторую часть, но вместо гобоя будет играть виолончелист. И романс для саксофона с оркестром. Կարծում եմ ամեն ինչը թարգմանության կարիք չունի, որովհետև այնպես համաշխարհային կոմպոզիտորների անուններ հնչեցին, այո, կարծում եմ հեռուստատիտողները բոլորը հասկացան։ Չայկովսկու սերենադից բացի նշեցինք, որ սոլիստներ ունենք 7 սոլիստ, որոնցից 5-ը սովորում է տվյալ պահին Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում, մեկը ես եմ, պետք է նվագենք, ինչպես նշեց Բախի կրկնակի կոնցերտը, Վիվալդիի կրկնակի կոնցերտը, նաև ունենք սաքսոֆոնիստ, բացի այդ երկու սոլիստ ունենք, այո, մարզերից, Սևանից եւ Չարենցավանից, Չայկովսկու դպրոցի և կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարության աջակցությամբ տվյալ տաղանդաշատ երեխաները հանդես կունենան ապրիլի 19-ին ժամը 7-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում մեր նվագախմբի հետ։ Ինգա, քանի գործիքի եք տիրապետում, որտեղ ես գիտեմ դպրոցում մեկ գործիքով չեն սահմանափակվում։ Երկու գործիք եմ տիրապետում, ջութակ և դաշնամուր։ Առաջինը դաշնամուրն է։ Ոչ, ջութակը, այո։ Իսկ նվագախումբը քանի հոգուց է բաղկացած։ 25 հոգուց ենք բաղկացած, կամերային նվագախումբ է։ Տվյալ ժամանակաշրջանում ավելի լայնացրեցինք մեր մասնակիցների քանակը, չնայած նրան, որ քիչ ժամանակաշրջան է, որ այստեղ մասնակցում եմ ես նվագախմբի գործունեությանը, բայց արդեն սոլո գործով պետք է հանդես ունենանք։
Այ արդ նշեցիք, որ 2019 թվականի վերջին է ստեղծվել երիտասարդ նվագախումբը, այս հենց ի սկզբանե դուք եւ Իոսիֆը ընդգրկված եք եղել խմբում, թե հետո եք միացել։ Ոչ, հետո ենք միացել, գրեթե 6 ամիս արդեն ներգրաված ենք նվագախմբի մեջ։ Уже 6 месяцев, да, Иосиф? Почти. Нет, чуть больше. Ты учусь или приехал? Нет, нет, в оркестр. В оркестр, ну да, примерно так. Иосиф, а вы не армянин? Ну, у меня есть армянские крови. Кровь армянская есть. Чуть-чуть, вот. Ուրեմն հայք, շատ լավ։ Լավ, 13-ից 17 տարեկան տաղանդաշատ երիտասարդները, երաժիշտները կարող են ընդգրկվել խմբում։ Իսկ ո՞ր երաժիշտներ, ովքեր պարտադիր Չայկովսկում են սովորել, թե այլ երաժիշտներ, ովքեր ունեն երաժշտական կրթություն, բայց ունեն մեծ ցանկություն լինելու ձեր նվագախմբում։ Տվյալ պահին կազմված ենք բոլոր այն երեխաներից, ովքեր սովորում են Չայկովսկու անվան երաժշտական միջնակարգ դպրոցում, բայց ինձ թվում է ժամանակի հետ ավելի կլայնացնենք մեր հորիզոնը երաժիշտների։ Ինգա, իսկ միջազգային փառատոնների ասացիք, որ մասնակցել եք։ Ինչ են ձեզ տվել միջազգային փառատոնները եւ մրցանակներ ստացել եք այնտեղ։ Միջազգային փառատոններ անձամբ ես մասնակցել եմ տարբեր ազգաներում օնլայն հարթակներում, մրցանակներ ստացել եմ եւ կարծում եմ ապագայի համար դա մեծ հաջողություններ կարող է բերել։ Նույնը նվագախմբի մասին կարող եմ ասել, ցանկացած հյուրախաղ նախ զարգացնում է մեր հասարակական ճանաչությունը, բացի այդ նոր շրջապատ ենք կարողանում ձեռք բերել։ Այսինքն նորություններ եւ նոր բաներ եք բերում Հայաստան եւ որը որ շատ ողջունելի է։ Իսկ կազմը միջև 17 տարեկանից հետո ուզում եմ հասկանալ ինչ են անում։ Այլ երբ որ 18-ն էլ անում, արդեն իրենց հանում են, դու արդեն երիտասարդ ես, գնա։ Գնա մեն նվագախմբ։ Ուղղակի կոնսերվատորիա են ընդունվում հիմնականում։ Իսկ նվագախմբում մնալու իրավունք ունեն։ Իհարկե, հա։ Քանի որ դպրոցը 12 ամիա է, եթե չեմ սխալվում, ավարտելուց հետո տեղափոխվում են կոնսերվատորիա։ Հա, եթե ցանկանում են շարունակել երաժշտական։ Իսկ նվագախմբում ովքեր կարող են հայտնվել, ովքեր որ գերազանց են նվագում, ինչին, թե ինչպես է դա կատարվում։ Տվյալ պահին մեր նվագախմբում գերազանց երաժիշտներ են, քանի որ Չայկովսկի երաժշտական դպրոցը պետությունում համարվում է առաջինը եւ կրթական եւ երաժշտական ուսումնառության տեսակետից։ Չլավա, չէ՞ ներկայացնում իրա 100%-ը։ Շատ լավագույն է առաջինը, թե ուսումնական, եւ թե երաժշտական։ Այո, հիմա մեզ դպրոցներից էլ աշակերտներ կունենանք, շատ լավ։ Հա, իհարկե։ Լրիվ լավ, լավ տիրապետել իր գործիքին։ Եվ նրանք կարող են դիմել եւ ցանկանում է զարգանալ։ 25 հոգուց է բաղկացած, փոփոխություններ թվային լինում են։ Դե գուցե շատերը դիմեն, բայց ասեք, որ նվագախմբում այսքանից ավել շատ ուրախալի է ընտրում մեր մաեստրոն, նրանց ովքեր պետք է մասնակցեն նվագախմբի գործունեությանը, քանի որ հարկավոր է ունենալ ամենաբարձր արդյունքը, որը հնարավոր է ունենալ տվյալ տարիքում։ Իսկ վերնագիր ունի համերգը։ Այո, ունի Պադիլյոնու Յաբլնյու, հիմնված է Չայկովսկու սերենադի 4-րդ մասի վրա։ Հիմնականում տվյալ ստեղծագործությունը 4 մասից է բաղկացած։ Առաջին մասում հայդնական եւ Մոցարտի ոչն է խաղում, իսկ 4-րդ մասը ռուսական թեմաներով է գրված, որի հիմա վրա դրել ենք մեր խորագիրը։ Ինգա, հետաքրքիր է, որ դպրոցական տարիքից առաջին դասարանից դու գնացել ես այնտեղ այդ դպրոց, բայց այդ սերը քո մեջ եղել է, թե ծնողների ուղղորդությամբ ես ընտրել այդ ճանապարհը։ Մայրիկս շուտակահար է եղել, Չայկովսկի դպրոց ընդունվել եմ ավելի ուշ 9-րդ դասարանից, սակայն գրեթե 2-րդ 3-րդ դասարանից իմացել եմ, որ այս գործով պետք է շարունակեմ, որովհետև իմ համար է դա։ Որտեւ իսկապես շուտակ է ինքը շատ բարդ գործիք է եւ շատ աշխատատար, որը որ դու հաղթարում ես եւ շատ ողջունելի։ Իսկ նույն հարցը կարելի է Իոսիֆին տալ, հետաքրքիր է նա ինչպես է ընտրել այս գործիքը եւ ով է նրան ուղղորդել։ Как ты понял, что скрипка твой инструмент и решил продолжить своё учение? Ну, когда мне было года 3 или 4, я первый раз услышал скрипку, потому что у меня мама, она очень часто слушает классическую музыку, в том числе скрипку. Вот, и я постоянно заходил на кухню, там, где мама сидела и слушала музыку. Увидел музыкантов, которые играют на скрипке, сказал: «Мам, хочу так же». Вот, и мне потом, когда мне исполнилось 5 лет, подарили скрипку. Вот я вот с того момента занимаюсь.
Շատ լավ, 3-4 տարեկան մեր եւ Իոսիֆը առաջին անգամ լսեց ջութակի ձայնը, քանի որ մայրիկը շատ հետաքրքրված էր եւ սիրում էր դասական երաժշտություն լսել։ Մի օր էլ դեսում է Խոհանոցից այդ դասական երաժշտություն, որտեղ նվագում են ջութակ եւ գնում է մայրիկին, ասում է՝ ես էլ եմ նույն ձեւ ցանկանում, 5 տարեկանում արդեն Իոսիֆին նվիրում են իր առաջին ջութակը։ Кто ваш любимый композитор? Бах. Бах. Ну, я много кого люблю, но больше всего я люблю Баха. Истук? Ես ինստուգումա Դեբյուսի եմ շատ սիրում, Մենդելսոնի ստեղծագործությունները եւ Շոպեն։ Շոպենի դաշնամուրային ստեղծագործությունները նույնպես շատ հաճելի են։ Ձեր այսպես երազանքի բեմը ո՞րն է։ Կարնեգի հոլը։ Հմմ։ Մենահամերգ այնտեղ։ Սցենատվայի միջտի։ Как понимать этот вопрос? Ну, где ты хочешь выступать? Ну... В будущем. Ну, больше всего, в первую очередь, я хочу выступить в зале Московской консерватории, в Берлинской филармонии выступать. Вот. Շատ լավ, դա աստված, որ ձեր երազանքները իրականություն դառնա եւ հայտնվեք այն բեմերում, որը ինչ որ տարիքում երազանք է եղել, հետո արդեն կդառնա իրականություն, իսկ սրա համար բնականաբար շատ ու շատ աշխատասիրություն է պետք, անընդհատ ու անընդհատ կատարելագործվել է պետք, եւ նաեւ հաջողություն ենք մաղթում համերգին, որը եւս մեկ անգամ հիշեցնենք հեռուստադիտողներին, տեղի ունենալու ապրիլի 19-ին ժամը 19-ին Արնո Բաբաջանյան համերգասրահում, Չայկովսկի կամերային նվագախմբի համերգն է տեղի ունենալու։ Սերը սպառված են, բայց ցանկության դեպքում կարծում եմ, եթե ունեք մեծ ցանկություն, կգտնվեն այն 1-2 տոմսը, որոնք կարող եք ձեռք բերել, եւ վերջի վերջո կարծում եմ, մեր նվագախումբը դեմ չի լինի, եթե լինեն երիտասարդներ, ովքեր ցանկանան ոտքի վրա կանգնած լսել, վայելել դասական երաժշտություն։ Կա արդեն պլաններում հաջորդ շրջագայությունը, թե կլինի Հայաստանի մարզում, թե երկրից դուրս։ Եվ մարզերում կարող ենք ունենալ շրջագայություն եւ երկրից դուրս, ինչպես նշեց 2023 թվականի երկրորդ կեսին, սակայն փակագծեր չենք ցանկանում բացել, ուղղակի վստահ ենք, որ դրանց շնորհիվ կբացվեն նոր դռներ եւ մեծ հաջողություններ։ Եվ որ կցանկանաք արդեն բացել փակագծերը, հյուրընկալենք։ Սիրով կսպասենք մեր տաղավարում, շնորհակալություն ձեր առավոտը մեզ հետ սկսելու համար, շնորհակալություն Ինգա, շնորհակալություն սպասիբա Իոսիֆ, ձեզ շատ շատ հաջողություններ, առաջիկայում ապրիլի 19-ը, այդ օրը փայլուն ելույթ կունենաք, համոզված ենք։ Այս պահին հարգելի հեռուստադիտողներ, գովաստ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։